Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ողջույն, Մեդիահաբի եթերում իմունիտետն է, ես Ռոզի Ավետիսովաս, իմ տաղավարում է դերասանուի ռեժիսոր Տաթևիկ Մելքոնյան, Տաթև ողջույն, ողջույն, Տաթևիկ, Տաթևիկ, այո, հենց նոր պարզեցինք, որ Տաթևը Ղամարթու անունը եւ Տաթևիկն է, որ արդեն կանացի անվանումը ինձ համար սա նոր բացահայտում էր։ Դե մեզ մոտ Տաթևն էլ արդեն ընդունված աղջկանում, բայց ինքը իրականում Ղամարթու անունն է, Տաթևը։ Նոր բացահայտում ենք անունների հետ կապված։ Տաթևիկ ռեժիսոր, դերասանուհի ռեժիսոր, այսօր արդեն գեղարվեստական ղեկավար։ Ես կուզեմ, որ մի փոքր խոսես այդ ճանապարհի մասին։ Ինչպեսին ես դու այդ ճանապարհը հիմա գնահատում ու տեսնում։ Կարծում եմ նախուսում շնորհակալություն հայտնել հրավերի համար։ Ես եմ շնորհակալ։ Գնահատել ինձ թվում մի քիչ շուտ է, որովհետև ես դեռ ճանապարհին եմ ու ընթացքը այնքան արագ է, որ ես չեմ հասցնում այդ գնահատականները տալ։ Մենակ, եթե դեմ չես, գեղարվեստական ղեկավար չէ, տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար եմ։ Տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, ճիշտ։ Մեր Մկրտչյան թատրոնին։ Երևի թե գնահատականները դեռ ավելի շատ կողքից եմ սպասում, այսինքն ոչ թե սպասում եմ, այլ լսում։ Հիմա ուղղակի եթե սկսեմ խոսել գնահատականների մասին, շատ դժվար ճանապարհ պիտի նկարագրեմ, որը իհարկե հետաքրքիր, ավելի շատ հետաքրքիր պահերն են գրավում, որ դու այդ ճանապարհը շարունակես։ Բազմակետ։ Ես քիչ խոսողների ձեմ։ Բազմակետ։ Բայց վերջի վերջո գանք թատրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարությանը, որը դու ստանձնեցիր մեծ աղմուկից հետո, երբ Մհերը Մկրտչյան պաշտոնանք եղավ եւ մեծ աղմուկ էր, շատ դերասաներ դուրս եկան թատրոնից նրա հետ միասին, բունտ էր այսպես ասած, եւ դու հետո ստանձնեցիր, այ մտավախություններ չունեիր։ Չէ, որովհետև ես բունտերին չեմ մասնակցել եւ դերասաների մեծ մասը ճիշտ հակառակը մնացել են թատրոնում եւ հիմա մեծ հաջողքով աշխատում են, մեծ ոգևորությամբ եւ թատրոնում հիմա շատ լավ ջեր մտնոլորտ է։ Այնպես որ քեզ լավ ընդունեցին իրենք մտակում։ Իսկ համատություններ անում են, թե գուցե անում են, բայց չեն արտահայտում։ Դե բոլորս էլ միշտ համատություններ անում ենք, բայց պետք է նշեմ, որ հիմա լավ բաներ եմ լսում։ Իսկ դերասանուհի ռեժիսոր, այդ անցումը ինչպես կատարվեց։ Հա, մի օր որոշեցի, որ այսինքն պիեսից սկսվեց, պիես կարդացի, որ հասկացա, որ ես չեմ ուզում խաղալ, ոչ էլ ինչ-որ մեկին ուզում եմ դա տալ, որ բեմադրի, որոշեցի փորձել։ Ես միշտ էլ ասում եմ, ես փորձում եմ, ես չեմ բեմադրում, գուցե այս անգամ չստացվի, երբեք չգիտեմ ինչ կստացվի։ Իսկ որ պիեսն էր դա։ Տանգրետ Դորստի «Ես Ֆերբախն», «Ես Ֆերբախս», որը հետո դարձավ «Եզես» տեխնիկայի թատրոնում։ Շնորհակալ եմ։ Դա իմ առաջին փորձն էր ու ես աշխատեցի հրաշալի դերասանների հետ։ Փորձերը բավականին երկար տևեցին։ Ես կարող եմ ասել, որ դա ավելի շատ դպրոցի նման մի բան էր, որովհետև փորձառու ու հետաքրքիր դերասանների հետ աշխատելը միշտ եւ դժվար է, եւ ընթացքում դու ինչ-որ բան ես սովորում։ Կարծում եմ, որ եսը չլիներ, այդ դպրոցը չլիներ ռեժիսորական, հետո ավելի դժվար կլիներ ինձ համար, կամ ուրիշ մի բան կընտրեի դպրոցի համար։ Իսկ ինչպես ես ընտրում դերասաներին հիմա։ Ես նկատել եմ քո ներկայացումներից, որ տրենդների չես հետևում ու դերասաների մեջ շատ ուրիշ հատկություններ ես գնահատում։ Ինչպես ես կատարում այդ ֆիլտրումը դերասանի։ Դե ոնց որ կյանքում, սկզբում աչքերի մեջ ես նայում, տեսնում ես մարդը քիչ հոգում է, չես խորանում, հետո ըստ կերպարի բնականաբար համապատասխան է, թե ոչ, երբեմն ճիշտ հակառակն եմ ընտրում, երբեմն սխալվում եմ ճիշտ հակառակը ընտրելով,
եւ ինքս երբեք չեմ վախենում ինչ որ բան փոխել, նկատի ունեմ, եթե ինձ ինչ որ դերի համար ընտրում են, հետո ասում են կներես, սխալվել եմ, ես դա շատ նորմալ եմ ընդունում, որովհետեւ ինչպես կյանքում մենք ենք հաճախ սխալվում, կարող ես տարիներով շփվել ինչ որ մեկի հետ ու հետո հասկանալ, որ քո մարդը չէ բոլորովին։ Այդպես նաև թատրոնում եմ մնում, ցավոք։ Պետք է աշխատես հետը։ Աշխատում ես, հետո ինչ որ արդյունք ես տեսնում։ Ոյ, այնքան լավ է, որ հիմնականում չեմ սխալվում։ Լսել եմ քո դերասաններից, որ քեզ հետ աշխատելը շատ կոմֆորտ է, եւ վստահում են քեզ դերասանը, շատ անգամ իմ փորձով կարող եմ նաև ասել, երբեմն չես վստահում ռեժիսորին, ինչ որ ընթացքից սկսում ես կասկածներ ունենալ, ու այդ կասկածները քանդում են ստեղծագործական պրոցեսը։ Քեզ վստահում են եւ շատ կոմֆորտ է քեզ հետ, այ դրան ինչպես ես ասել։ Երևի թե պատճառն է նաև, որ ես ինքս դերասան եմ, ու նույն վախեր ունեմ, որ չեմ կարող աշխատել ռեժիսորի հետ, որին չեմ վստահում, բայց մի ուրիշ բան էլ կա, ես, այո, ասում են, որ վստահում են ինձ, բայց երբեմն փորձերի ժամանակ զգում ես, որ գուցե ինչ որտեղ ինչ ես տալիս, ինչ որ իրենց պետք է, կամ չգիտեմ, խնդիր կամ էմոցիաները եւ այլն եւ այլն, երբեք չեմ ասում դու սխալ ես կամ ինձ չես ընկալում, ես միշտ իմ մեջ եմ փնտրում պատճառները ու պատասխանները, կգնամ մի գիշեր չեմ քնի, երկու գիշեր չեմ քնի, կգամ հաջորդ օրը կասեմ, ինչ որ նոր բան առաջարկեմ, որովհետեւ դերասանները իրականում ինչքան էլ մենք մեզ ցույց տանք, որ այդպես վստահ ենք եւ այլն, բայց մենք իրականում շատ փխրուն ենք ու շատ վախեր ունենք ու բարդություններ ունենք, ավելի շատ քան մնացածը, երևի թե, երևի թե, ու հենց մենք ենք դուրս գալիս բեմ ու այդ ամեն ինչը պիտի թաքցնենք։ Դրա համար ես կարծում եմ, որ դերասանի համար այդ հողը պիտի ստեղծես, պիտի ամեն ինչ անես, որ դերասանը իրեն վստահ զգա, ու երբեմն նույնիսկ ես ինքս ինչ որ բաներ եմ ցույց տալիս, որ տեսնեն, որ ես կարող եմ ծիծաղելի լինել, իրենք էլ բաց աշխատեն, որ չմտածեն, որ միշտ պետք է փորձեն ճիշտ ու լավ լինես, չէ, պետք է այնքան հիմար բաներ ես անում, ինչ որ մի բան գտնում ես։ Եվ հիմար բաներից է ծվում շատ հետաքրքիր բաներ, շատ սխալներից նաև։ Իսկ երբեմն բեմադրելու ընթացքում խնդիր տալուց դերասանը կատարում է ինչ որ մի բան, հասկանում ես, որ այն չի, դերասանը ինքը քո մոտ չի արտանում, որ մտածես, ասես, այս այսպես եմ զգում, կամ այսպես կխաղայի, այդ դերասանուհին, ռեժիսորին խանգարելու պահակա, թե ամեն դեպքում չէ։ Չէ, երբեմն նույնիսկ լինում է, որ իմ ինտոնացիան կարող եմ հուշել, բայց երբեք չեմ պարտադրում, ասում եմ, նույնիսկ պահը լինում, ասում եմ, լավ ռեժիսորը ցույց չի տալիս, բայց դե ես հիմա երևի լավ ռեժիսոր չեմ, երբեմն լինում է, որ ցույց եմ տալիս, բայց դերասանից նույնը չեմ սպասում, ասում եմ, բայց դու քոնն արա, քո զգացողությամբ արա, քո ֆիզիկայով արա, ես քեզ հետ կապ չունեմ, չէ, ես կարողանում եմ անջատել, կարծում եմ, որ դա այդքան էլ ճիշտ չի, հիմա ես ու դու տարբեր մարդիկ ենք, ոնց կարող եմ ես հիմա քեզ թելադրել։ Ես նկատել եմ վերջերս, մենք մի ժամանակներում ենք, որտեղ կին ռեժիսորները մի փոքր ավելի դոմինանտ են դարձել, գուցե իմ աչքին այդպես երևում, ու տղամարդ ռեժիսորները կարծես թե մի փոքր զիջել են իրենց դիրքերը, դու ինչպես ես կարծում։ Ես չեմ կարծում, որ տղամարդիկ առհասարակ զիջում են իրենց դիրքերը, մանավանդ մեր բնագավառում, պարզապես երևի կին ռեժիսորները գուցե իմ ավելի շատ են, քան առաջ, չեմ կարող վստահ ասել, բայց լավ էլ չեմ զգա, որ դիրքերը զիջեն, որովհետև մենք մրցակցության մեջ չենք, հաստատ տղամարդ իր տեսանկյուն ունի, ես իմ, ես նույնիսկ եթե տղամարդու հետ օրինակ մենախոսությունը, որ բեմադրում է տղամարդու հոգեբանությունն է ինձ համար բացահայտում, հաստատ տղամարդ հետ նույնը ուրիշ ձևով կբեմադրեր ու ես դա էլ կնայի, այնպես որ չեմ կարծում, որ իրենք զիջում են տեղերը։ Չեն զիջում ամեն դեպքում։ Ես ասում եմ, որովհետև վերջին շրջանում գուցե ինձ այդպես պատահել, ներկայացումներ եմ նայել, որոնք ինձ շատ դուր են եկել եւ ռեժիսորները եղել են կանայք, ու սա մտածելու տեղ տվեց, ասացի, օհո,
այստեղ էլ ինչ որ process գնում։ Գուցե, գուցե չեմ վիճում, որովհետև իրոք ռեժիսորները հիմա կան շատ են ու նույնիսկ ուսանողների մեջ հիմա որ ռեժիսորական կուրսերում էլ աղջիկները շատ են ու հետաքրքիր բաներ են անում։ Հենց հիմա մեր թատրոնում Գայանե Անդրեասյանն է էլի բեմադրություն անում։ Չգիտեմ, աղջիկներն էլ է դուր գալիս արդեն երևի այդ մասնագիտությունը։ Բայց ամեն դեպքում ռեժիսորան տղամարդու մասնագիտությունը թե կապ չունի։ Չեմ կարծում, որովհետև ռեժիսորան մի քանի բան կարող ենք այդպես կարճ ասել, հա, որ ռեժիսորը դա պրոֆեսիոնալ հանդիսատեսն է կամ, չգիտեմ, հոգեբան է կամ կազմակերպիչ է, հազար մի բան են այդպես պիտակավորում են ռեժիսորներին, բայց այդ նույն հատկությունները եւ մենք ունենք եւ տղամարդիկ։ Ես նույն բանը, որ ասեմ, դերասալինելը կանացի մասնակիտությունն է։ Չէ։ Չեմ կարծում։ Հական մասնակիտություններ, որ ես երբեք դրա մասին չեմ մտածի, զոդող չեմ աշխատի հաստատ, բայց մեկ էլ տեսար։ Մենք խոսեցինք տղամարդկանց դիրքերը զիջելուց, թեև եկանք այն գաղափարին, որ ամենևին չեն զիջել դեռ մասնագիտական առումով, բայց անձնական տիրույթում կարելի ասել բավականին զիջել են եւ ինձ հետաքրքիր է, ինչպես ես դու մտածում, դա նրանից է, որ իրենք թուլացել են եւ մենք ենք դրա արդյունքում ուժեղանում, թե մենք ուժեղացել ենք ու սկսել ենք ճնշել։ Ես կարծում եմ մենք չենք ուժեղացել, բայց սկսել ենք ճնշել։ Ինչ որ սխալ բան է կատարվում, որովհետեւ ես վերջերս հումոր էի անում իհարկե, բայց ասում եմ, տղամարդկանց պետք է պաշտպանել։ Իսկապես ինչ որ այդպես չգիտեմ էլ ոնց ասեմ, զգում եմ, որ այդ ճնշում էլ չի, ինչ որ ներքին բարդույթներից է երևի, օրինակ ես կարիք չունեմ դրա բոլորովին, հակառակը, ինչքան տղամարդ իմ կողքին ուժեղ լինի, այնքան ինձ հաճելի ու հեշտ։ Երևի թե բարդույթներից է գալիս, որովհետև դա հիմնականում լինում է երիտասարդների մոտ։ Բայց նա կանեք փորձում են ճնշել ուժեղ տղամարդկանց գուցե, հա, այդ պատճառ։ Թե ամեն դեպքում դա խելացի բան է։ Իսկ գուցե հենց այդ ուժեղը չկա եւ իրենք այդ արդյունքում որոշում են, որ չկա այդ ուժեղը, ավելի լավ մենակ մնալ։ Դե գիտեք, եթե ինձ հարմար է ուժեղ չլինել, ես կարող եմ ուժեղ չլինել։ Այդ էլ կա։ Մարդիկ հարմարվում են ամեն ինչ, եթե տղամարդուն ավելի հարմար է, որ կինը 7 տեղ աշխատի եւ տանը եւ դրսում եւ այլն, ինքը բազմոցին պարկի, ինքը կընտրի այդ տարբերակը բնականաբար, բայց դա կնոջից էլ է գալիս։ Միանշանակ։ Ասում են, ինչպես սովորեցնում ես, այդպես լինում է, որովհետեւ շատ անգամ ասում են տղամարդիկ մինչեւ 40 տարեկանը մնում են երեխա եւ շատ բաներ հենց այո կինն է որոշում, շատ նուրբ անցումներ են դրանք, որ ինը խելացիորեն պետք է հասկանա կամ չհասկանա։ Հա, կամ չհասկանա։ Ինձ հետաքրքիր է տղայի դաստիարակելու հարցում։ Եղել է մի պահ, որ դու փորձես նրան դաստիարակել այնպես, որ ինքը լինի այն ուժեղ ու նաև պատասխանատու տղամարդը, վերածվել պատասխանատու տղամարդուն, որին գուցե դու ինքդ չես էլ հանդիպել, բայց ինքը այդպեսին լինի։ Բնականաբար նման մտքեր կան, բայց ես հատուկ ինչ որ պայտակի դա լինում, օրինակի փոքր ժամանակ նույնիսկ երևի երկու տարեկան էլ չկար, երբ որ ինքը ընկնում էր, ես չեմ ուտենում, ասում էի վերկաց։ Դա հետո իրականում երեխան ինչ տեսնում է, դա էլ սովորում է։ Գիտես, ուժեղ տղամարդ դաստիարակելը ես չգիտեմ, պետք է երևի ուղորդես, օրինակ, էլի օրինակ բերեմ, որ մենք նստում ենք օրինակ տաքսի, ինքը ռաբիզի աշցուն են միացնում, ինքը ինքնույն ասում է, խնդրում եմ անջատեք, բայց ես իրեն չեմ ասել դա։ Բայց գուցե ինքը քեզնից տեսնի։ Հա, բնականաբար, դրա համար ասում եմ, ինչ որ տեսնում են, դա էլ սովորեմ, բայց ուժեղ տղամարդ, հա, ես երբեմն լինում եմ, որ ասում եմ, դու պիտի անես, դու պիտի ինքդ որոշ, այ հիշեցի, որոշում կայացնել ամենակարևոր բանը տղամարդու համար, որ շատ հաճախ խուսափում են, իսկ դա
կարող է բերել ողբերգության ընտանիքում, որովհետև որոշում կայացնելը պատասխանատու երևույթ է եւ ինքը պիտի դա կարողանա անել։ Տեսնենք։ Ամեն դեպքում խոսքով ասելը սա այսպես հեշտ է, որ ու փորձենք ուժեղ տղամարդաց ծերակել, բայց փորձի մեջ արդեն ճանապարհները շատ տարբեր են եւ բոլորն էլ շատ դժվար են։ Ու իրականում կողքից շատ հեշտ է ասել, բայց երբ դու ինքդ ես հայտնվում այդ իրավիճակում, փորձում ես տարբերակներ մտածել, որ մեկը ընտրես ու շատ անգամ ինքդ էլ խճճվում ես, որտեղ երեխայի դաստիարակությունը ամենանուրբ բանն է, որ մեր կյանքում պատահում։ Հա, հեշտ չի, որովհետև տարբեր սիտուացիաներ են լինում, թե դպրոցում, թե պարզապես ես աշխատում եմ միշտ իր հետ խոսել, ու դեռ չի եկել այն տարիքը, որ ինքը ինձ ասի քո գործ չի։ Դեռ խոսում ենք, բայց գիտեմ, որ այդ տարիքն էլ է գալու, որ ինքը ինձ չի պատմելու որ բանը։ Իսկ դու խիստ մայրես։ Չէ, ես շատ սիրող մայր եմ, բայց այն առումով չէ, որ երեխայի հետևից այդպես վազում են։ Ես պարզապես ցույց եմ տալիս իմ հարգանքը իր հանդեպ եւ իր հետ շփվում եմ ազնիվ։ Կան բաներ, որ ես եթե չեմ կարող այն բացատրել, ես ասում եմ, չեմ կարող բացատրել, կգա ժամանակը կբացատրեմ եւ ինքը դա անկարում է։ Բաց ենք իրար հետ։ Հիմա չգիտեմ դա խստություն է թե չէ, բայց ազնիվ ենք իրար հետ։ Եվ ընկերներ եք։ Դեռ։ Դեռ։ Քո կերպարները ես որքան որ հետևել եմ հեռուստատեսությունում եւ նաեւ թատրոնում, այսպես երկաթե կանանց կերպարներ են եւ կարծում եմ այդ ստատուսը նաեւ ինչ որ չափով քեզ վերագրել են շատ անգամ եւ ասել են, այո, դու երկաթե կին ես, դու այսպեսին ես, ուժեղ ես, հաստատակամ ես, հավասարակշռված ես, ամեն ինչ հասցնում ես, ամեն ինչ դասավորած է կարծես քո կյանքում, բայց չես կարծում, որ երբեմն այդ դա դիմակ է, երկաթե կինը դիմակ է, որ մենք կարողանանք նաև մեր թուլությունները թաքցնենք ու շատ խոցելի չդառնանք աշխարհի համար։ Դե հա, եւ մարդիկ մեր թուլությունները չտեսնեն ուղղակի։ Ինձ այսօր էլ ինձ ասացին, որ ես երկաթե նյարդեր ունեմ, ելի ինչ որ բաներ եղել աշխատանքի հետ կապված։ Ես ուղղակի մենակ հոգոց անեցի։ Այո։ Մի անգամ էլ փորձերին ասացին, գոնե գորա։ Ոճխայնացի վերջապես։ Դե ես ավելի շուտ երևի թե զուսպ եմ։ Բայց ինչպես ես դա կարողանում համադրել դերասան, դերասանիները շատ անգամ պորտկուն են լինում հակառակի պես, շատ ավելի էմոցիոնալ ու կարդնյարթային թելը ավելի թույլ է լինում, քան մնացածի մոտ։ Չգիտեմ, բայց ինձ թվում է մի օր այդ պորտկումը կլինի, որովհետև շատ երկար ժամանակ է, որ ես զուսպ եմ։ Կտակվում է։ Չնայած չէ, իմ դերերը ինձ թվել են տալիս, որ ես էմոցիոնալ լրիվ դուրս գա իմ մեջից այդ ամենը, օրինակ վերջին Գարդենյան, որ խաղում է, երբեք այդքան էմոցիոնալ չի խաղացել, որ չի կարողանում զսպել բեմում, դու այդ դա լավ գիտես, որ դա էլ ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է, պիտի չափի մեջ լինի ամեն ինչ։ Չնայած ինձ ասացին, որ այսօր ուրիշ է, այսօր լավն է, բայց ես այդպես չեմ կարծում, պարզապես էմոցիաներս չի կարողանում զսպել։ Եվ եթե բեմում է լինում այդ պորտկումներ, որ ես այդպես չեմ խելագարվում, էլի։ Դու քո ներկայացումներում հատկապես որոնք որ բեմադրում ես, այդ քո կուտակումները եւ ասելիքները միշտ փորձում ես ցույց տալ ներկայացումներ եւ կարծում եմ դա ցանկացած ռեժիսոր է անում։ Իսկ որտեղ ես դու հասցնում կուտակվել։ Բնությունից։ Բնության հետ իմ կապը երբեք չի ընդհատվում, ես շունչս կկտրվի, եթե նույնիսկ եթե քաղաքի մեջ լինեմ, իմիջալոց տղասել այդ հատկություն ունի, մենք ցանկացած փոքրիկ մի հատ ծաղիկ, չգիտեմ ինչ, մենք նկատում ենք ու չգիտեմ, շատ մեծ կապ ունենք բնության հետ ու երևի թե նաև արդեն գրքերից, ֆիլմերից եւ այլն մարդկանց եմ ուսումնասիրում շատ, ժեստերը, հայացքները եւ այլն, այդպես կողքից աննկատ։ Նոր կերպարներ ես որսում։ Հա, ավելի շատ գծեր բնավորության ինչ-որ։ Խոսենք քո ընկերներից, դու մարդ ես, որ վստահ եմ, որ բոլորի հետ ընկերություն անող տեսակ չես, դու ունես քո ընկերները, քո հատուկ ընկերները եւ
ձեր ընկերությունը երկարատև է, կարծես որ շատ հաստատ տոն է, ինչպես ես դու ընտրել քո ընկերներին։ Չեմ ընտրել, մնացել են նրանք, ովքեր որ մնացել են։ Պետք է մնային։ Հա, որովհետև իրոք ընկերներ ունեմ, որ շատ վաղուց են ընկերություն անում։ Ավելի շատ տղամարդիկ են, թե կանայք։ Տղամարդիկ բնականաբար, որովհետև տղամարդկանց հետ ինձ համար ավելի հեշտ է, այնպես չի, որ ես կնատյաց եմ, բայց դե ուղիղ է ամեն ինչ, այնպես ոնց կա։ Բայց նաև կին ընկերներ ունեմ, որոնց հետ էլի շատ վաղուց մտերիմ ենք, պարզապես տարիների ընթացքում իրենք ավելի քչացան, քան տղամարդիկ։ Մաղվեցին և գնացին։ Կինը կնոջ հետ ամեն դեպքում դժվար է ընկերություն անում, հատկապես երկարատև ընկերություն։ Ինչն է խնդիրը, որ չի կանում։ Ես ինքս էլ ընկերներ ունեմ և շատ ավելի հեշտ եմ փոխհարաբերվում, շատ անգամ իրենց հետ ավելի հեշտ է շփումը, քան կանանց հետ, որտեղ այնտեղ մանր ու շատ անկարևոր խնդիրներ են լինում, որ գուցե քո տեսակի հետ անհամատեղելի են։ Երևի թե սպասելիքներն են ավելի քիչ տղամարդկանց կողմից։ Մենք կարող ենք ավելի շատ ենք ընկղվում մեկը մյուսի մեջ, ավելի շատ ենք այդպես կապվում իրար, տղամարդիկ չէ, ու այդ թեթևությունն է երևի, որ… Եվ ինչ-որ սահման ամնում ամեն դեպքում, որ չեն կանցնում։ Այո, հա, այդ ճիշտ դիտարկում էր, որովհետև հա, սահմանը կարևոր բան է։ Բոլոր հարաբերություններում երևի թե… Հա։ Իսկ ովքեր են քո ամենախիստ քննադատները, քո աշխատանքների ներկայացում։ Քույրս և էլ ընկերներս, իրենք ազնիվ ասում են այն ինչ կա, բայց դե առաջին հերթին ես, ես շատ լավ գիտեմ ինչն է լավ, ինչը վատ, ինչքան էլ ես լրեմ դրա մասին, որովհետև երբեմն պետք է լրես, որ ժամանակ տաս և քեզ, և դերասաներին, որ այդ փուլն էլ անցնեն։ Դեռ ինձ համարում եմ առողջ այդ առումով։ Իսկ տղած գրենի մի օր խիստ քննադատ, քանի որ ինքը անդա թատրոնում է քեզ հետ, այդ միջավայրում է անկախ իրենից։ Հա, հա, ու ինքը ընտրում է, որ ներկայությունները նաև որը չէ, չեմ ճնշում, ստիպված շատ են այլ ներկայություններ, որ հետը ստարել եմ ուղակի, հետո հասկացա, որ սխալ բան եմ անում, սկսեց զզվել թատրոնից, հիմա ինքը ընտրում է, որ նայի, վերջին մենախոսությանը նույնիսկ ասաց, որ անպայման պիտի նայի, ասացի, որ ոնց որ թեթեղ չկա, ասաց ինձ հրավիրատոմ ստուր, անունս էլ գրի։ Եվ նայց շատ լավ է, իսկ սովորական հրաշքը շատ էլ հավանել, շատ էլ հավանել, ու ինքը արտահայտվեց, չհասցրեցի հարցնել, ինքը ասաց, որ շատ լավն է, դե ավելի լավ։ Իսկ երբեմն նկատում ես, որ արդեն մասնագիտական դիտարկումներ է անում, սկսել է հասկանալ թատրոնի լեզուն։ Հա, ուղղակի հիմա որ տանջվում չեմ հիշի, բայց եղել են դեպքեր, որ հենց մասնագիտական ինչ-որ բան է ասել, բայց հիմա երկար կտևի, որ հիշեմ, բայց եղել են, հա։ Ինչն է քեզ հիմա պակասում, եթե պակասում է, իհարկե լիարժեք երջանիկ լինելու համար, կա պիսիք է, որ ինչ ես ասել դեռ։ Երևի թե ներքին խաղաղությունը կապված թանուր խաղաղության հետ, այդ հանգստությունը, չնայած չգիտեմ երկրի որ մասում հիմա այդ հանգստությունը կա, չգիտեմ, բայց դա այդ պակասը մնացածը անցողիկ բան է, ամեն ինչն էլ կա։ Դու ինչի հանդեպ իմունիտետ չունես։ Լեկտիվության, այսինքն չունեմ, ճիշտ հասկացա, չէ՞, որ չեմ տանում։ Այո։ Չէ, չունեմ, որովհետև ցանկացած լեկտիվ պահված ինձ ոչ թե հունից անում է, ես չեմ մանում ինչ անել, չեմ մանում ոնց պատասխանել, ու գիտեմ, որ դա էլ ձեռնտու է դիմացինին,
ու դրանից ավել եմ վատ զգում ինձ, մի խոսքով լկտիությունը։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ մենք հանդիպենք։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։